Ես ուզում եմ անդրադառնալ Նիկոլ Փաշինյանի երեկվա խորհրդակցության, այսպես ասած, շաքերտավոր Սյունիքի մարզպետարանում, որտեղ ուղիղ տեքստով հանձնական էր հնչում ԱԾ պետին, ոստիկանության պետին եւ քնչական կոմիտեի Սյունիքի մարզային վարչության պետին անհապաղ ձեռնարկել միջոցառումներ Նիկոլ Փաշինյանին, այսպես ասած, արհամարական վերաբերմունք ցուցաբերած քաղաքացիներին ակնհայտ կերպով պատժելու համար։ Սա առնվազն խոսում է քրեական օրենսգրքի 2 հոդվածի առկայության մասին Նիկոլ Փաշինյանի գործողությունը։ Առաջին, պաշտական լիազորությունների սահմանազանցում, որովհետև բարձրագույն իշխանության կրողը այս պարագայում հավոք սրտի Նիկոլ Փաշինյանը իրավասություն չունի տալու որևէ մեկի հանձնարարական եւ նախաքանության մարմնի գործողությունեն ուղիղ միջամտություն եւ արդյունավետության միջամտություն այն պարագայում, երբ Նիկոլ Փաշինյանը ուղիղ շահագրգռվածություն է ցույց տալիս այն քրեական գործերի նկատմամբ, որոնք պետք է հարուցեն, այն էլ այն անձանց նկատմամբ, ովքեր ուղակի արտահայտում են իրենց բողոքի ձայնը։ Նրանց բողոքի ձայնը ըստ որում արտահայտվել է սահմանադրությամբ յաշխարված ինքնաբուխ հավաքի տեսքով եւ չի եղել այնտեղ որևէ գործողություն, որը կարելի է դիտարկել քրեական օրենսգրքի անգամ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի որևէ հոդվածի տրամաբանության տիրույթում։ Հիմա այս քաղաքացիները, որոնք որ բերման են ենթարկվել քնչական կոմիտե, Գորիսի փոխքաղաքապետը, ով անհայտ որտեղ է, որտեղ փաստաբանները չեն կարողանում գտնել նրա հետքը, ի դեպ ուզում եմ նշել, որ Մխեր Զաքարյանը եւ Գորիսի փոխքաղաքապետ Մենուա Հովսեփյանը ըստ էության նույն գործողությունն են կատարել, որտեղ Մենուան էլ դուրս էր եկել շուրնուխի տարածքում Գորիսի բնակչության, այսպես ասած, կերքերը հանդարտեցնելու, եւ Մենուան նույնպես անհետացել է այս պարագայում։ Հիմա եթե իրավապահ մարմինը այսպես օպերատիվ գործողություն են կարողանում ծավալել, ապա ինչու՞ միջև հիմա քրեական գործ հարուցված չի Նիկոլ Փաշինյանի դեմ այն գործողության մասով, այն հանցադեպի մասով, երբ ինքը մարզպետարանում ուղի հանձնարարական է տալիս իրավապահ մարմիններին եւ այդ հանձնարարականի վերաբերյալ տեսանյութը առկա է, այսինքն չկա այդտեղ տարակուսելու, երկմտելու, երկար բարակ փորձակնության ենթարկելու որևէ գործողություն։ Պարզ կա գործողություն, եթե կատարում եք այդտենց օպերատիվ աշխատանք, ապա հարուցեք քրեական գործ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Ինչի՞ եք բերման ենթարկել Մխիթար Զաքարյանին եւ ինչի՞ եք փորձում ռեպրեսիաների ենթարկել ունեցում։ Այնել Մխիթար Զաքարյանին, ով պատերազմի ժամանակ վիրավորվել է, միչեւ հիմա դեռ շարունակում է ապաքինվել, ձերքը միչեւ հիմա գտնվում է ինչ-որ բուժական պրոցեսների ընթացքում, եւ դուք փորձում եք Սյունեթուն, ում բնակչության տարածքի առնվազն 10%-ը կապիտուլացրել է լուր համաձայնում Նիկոլ Փաշտեն, հիմա փորձում ես այդ մարդուն խուլիգանության հոդվածով բերել ու վերմայ ենթարկել։ Այստեղ հիմա կարևոր փուլի ենք մոտենում, որովհետև եթե քրեական գործեր քրեական գործերով մեղադրանք առաջադրվեն այդ անձանց, ապա նրանց խափանման միջոցներ պետք է տրվի, եւ եթե քնչական կոմիտեում ինչ-որ մեկը առաջնորդվի խելագարության կանխավարկածով եւ փորձի այդ մարդկանց կալանավորման միջնորդությամբ ներկայացնել, ապա ես չեմ պատկերացնում, որ կլինի որևէ դատավոր, որ այդ կալանավորման միջնորդությունը կբավարարի։ Ես վտանգ եմ, որ արդեն կապիտուլացիոն փաստաթղթից հետո հատկապես նախաքանության մարմիններում առաջնորդում են ոչ թե քրեական դատավորության ցկով, այլ աստղագուշակով, որովհետեւ իրանք արթնանում են, բացում են այսօր երկվորյակների համար օրը վատը, նրանք դի կալանավորվեն, բայց դատավորները փառք աստծո այդ ամեն ինչից հետո սկսել են ավելի, այսպես ասած, պահել արդարադատության շահը, եւ եթե Նիկոլ Փաշինյանը հույս ունի, որ այդ քաղաքացիներին, որոնց բերման են ենթարկվել, կալանավորի եւ դրանից հետո ինչ որ բալասան ունեն այս սրտի, ապա ասում եմ հիասթափեցնել, որ այդ անձանց ոչ ոքի կալանավորում են տալու։ Թեպետ մի քիչ եթե խորանամ կամ ավելի հետ գնամ, որուն Վարդազյանի նկատմամբ տեղի ունեցող ապօրինի գործողությունների արդյունքում առաջին պլան բերեցին Գագիկ Ջահանգիրյանին, որպեսզի նա կարողանա այդ կալանավորումների հարցը լուծել, այս պարագայում նույնպես չի կարողանալու այդ հարցը լուծել, որովհետեւ հոդվածներն այնքան օթային են, որ անգամ իրավաբանական ֆակուլտետի բակալավրի առաջի կուրսի ուսանողին ցույց տաս տեսակրությունը Մխիթար Զաքարյանի գործողությունների եւ քրական օրենսգրքի հոդվածը տաս կարդալու սանկցիան դիսպոզիցիան չգիտեմ, արդավազն ցիտախից ուշագնաց կլինի ուսանողը, այս այս աստիճանի բրիմից գործ։ Իհարկե, իհարկե, իրավաչափության խախտում կա նախ, որովհետև ի սկզբանե մամուլում տեղեկություն տարածվեց, որ պատրաստում են խոզակցություն իրականացնել Մխիթար Զաքարյանի բնակարանում, մոտավորապես 40 րոպե այդ գործողություններից որևէ մեկը տեղի ունեցավ։ Փաստաբանի ներկայությամբ Մխիթար Զաքարյանը այցելեց ոստիկանություն, ասաց՝ ես ստացել եմ տեղեկություն, որտեղից փնտրում եք։ Ինչի՞ փնտրում։
դրան նախորդել էր արդեն մոտավորապես 30 ավտոմեքենայով ոստիկանների շարացյունը դեպի Մխիթար Զաքարյանի բնարան, եւ երբ որ ոստիկանությունը այսպես ասած անակնկալի եկան, որ Մխիթար Զաքարյանը ինքնակամ էր ներկայացել, որտեղ վստահություն չունի դարձնելու որևէ բան, նրանք ասացին, որ գործողություն չունեն կատարելու, որից երևի մոտավորապես ժամուկես հետո արդեն սկսվեց խոզարկությունը, որը վստահ են բողոքարկվելու է, որովհետեւ այդ խոզարկությունը ոչ միայն իրավաչափ է տեղունեցել, առնվազն չկա հիմնավորում, թե ինչ իրավական հիմք է դրել դատարանը կամ քնի չինչ իրավական հիմք է դրել այդ խոզարկության միջնորդության տակ, որն էլ դատարանը բավարարել է, որ գիշերը 3-ին Մխիթար Զաքարյանի տան անհապաղ չխոզարկումը կարող էր հանգեցնել այնպիսի իրավական հետևանքների, որոնք կարող էին լինել անվերականգնելի։ Վստահ եմ, որ այդ խոզարկությունն էլ է ճանաչելու ապօրին եւ ոչ իրավաչափ, եւ բնականաբար այն բոլոր գործողությունները, որոնք ռեպրեսիաների կարգով փորձում են իրականացնել հիմա սյունեցիների նկատմամբ։ Պետությունն է ինչ որ իրեր արգրավել են խոզարկության ժամանակ։ Խոզարկության ժամանակ իմ տեղեկություններով որևէ իրեր կամ չոր նյութեր, փաստաթղթեր չեն գտնվել եւ չեն արգրավել, չեն էլ կարող, որովհետեւ էլի եմ ասում, հիմա անտրամադրական։ Ինչ գործի շրջանակում ես դու իրականացնում խոզարկություն, որ մի հատ էլ հասկանամ այդ գործին վերաբերելի որևէ դու կգտնես Մխիթար Զաքարյանի տանը։ Առհասարակ ինչ եմ փնտրում, հարցի պատասխանն էլ հիմա չկա։ Այդպես պատճառով վստահ եմ ասում, որ խոզարկությունը անվազն ոչ իրավաչափ ճանաչվում է։ Դե ծառայական քննություն, եթե իհարկե կսկսվի, ինչը խիստ կասկածում եմ, որովհետև ծառայական քննություն չի սկսվի եւ առհասարակ մեղավորներ մեծամասամբ իշխանության թիկունքում ծվարած չեն պատժվի անկան ժամանակ, քանի այս անօրինությունը եւ անիշխանությունը շարունակվում է։ Բայց դրանից հետո պատասխանատվության ենթարկվելիք անձան շրջանակը մեծ է սկսած նախաքննության հենց քննիչից, որ իրականացրել է ապօրինի գործողություն խոզարկության ընթացքում, մինչև նրան հանձնարարական տված քննչական խմբի ղեկավար, ընդդու մինչև դատավոր, եթե իրապես ապօրինի որոշումը կայացրել դրան նկատմամբ որոշումը կայացրել Մխիթար Զաքարյանի տունը խոզարկելու վերաբերյալ։